Հայտնի ու ճանաչված Աբշար ալկոհոլային բրենդը նորից հասանելի է ջավախցիների համար։ Կոնյակներ Երևան 3 կամ 5 տարվա հնեցմամբ, Տիգրիս 3 կամ 5 տարվա հնեցմամբ, Օղիներ Իմպերսկա 05 կամ 07 տեսակի շշերով, Մասկովսկայա կրեպեստ 05 կամ 07 տեսակի շշերով։ Ճանաչված Աբշար գործարանը գործում է 1968 թվականից եւ հայտնի է դարձել ինչպես եվրոպական երկրներում, այնպես էլ ԱՄՆ-ում եւ Ռուսաստանում։ Իր բարձր որակի շնորհիվ Աբշարը արժանացել է բազմիցս պատվոգրերի եւ մրցանակների։ Աբշարի տեսականին դուք կարող եք ձեռք բերել Ախալքալաքի եւ Նինոց Մինդայի մթերքային խանութներից։ Հեռախոս 574-91-1545 կամ 592-44-34-64